Blogging թե լրագրություն կամ հակառակը՝ լրագրություն թե blogging։ Այս մասին խոսելու ենք լրագրող նախկինում հաղորդավար Լիլիթի հետ, ով վերադառնալու է նաև հաղորդավարական դաշտ, ինչպես նաև բլոգեր Անուկի հետ, ով մատուցում է որակյալ եւ պրոֆեսիոնալ կոնտենտ։ Հաղորդման աճակիցն է Հայաստանում առաջին ու միակ գրոհե պաշտոնական արցանց խանութը։ Գնեք որակյալ գերմանական սանտեխնիկա online shop.grohe.am։ Լիլիթ եւ Անուկ, այսօր խոսելու ենք լրագրություն թե բլոգինգ եւ առհասարակ առանձին թե լրագրության մասին, թե բլոգինգի մասին, ու ինչպես սկսել, ինչպես զարգացնել, մեկը մյուսին խանգարում է թե ոչ իրականում սոցցանցերում, եւ որն է այսօր ավելի արդիական։ Արդյոք լրագրությունը կորցրել է իր արդիականությունը թե ոչ։ Լիլիթ, կցանկանայի քեզ հարցնել, իսկ բլոգինգի մասով, հա, որպես սկսնակ բլոգեր, Անուկին կխնդրեի պատմել իր պատմությունը, մոտիվացիոն։ Ես հիմա ձեր աճում եմ եւ տեսնում եմ ձեր գրածները, որ օրինակ ինձ կձգեր որպես follower, comfort ու թեթև բլոգ, image-ը սիրունի ու սիրո մասին է։ Սիրունի ու սիրո մասին, ինչպես սկսեցիք սիրունի մասին կոնտենտ ստեղծել։ Օյ, իրականում ես եմ կարծում, որ image-ը սիրունի ու սիրո մասին է, չգիտեմ, կարող է ինչ-որ մեկը մտնի, չտեսնի այդ ամեն ինչը, ինչ ես եմ տեսնում, բայց image-ը դրա մասին է։ Այսինքն այն ամեն ինչը, ինչով ես փորձում եմ պատեմ ինձ ու իմ շրջապատը, այդ սիրունն ու սերն է, ու կարծում, որ այդ երկու բանը շատ կարևոր է բոլորիս կյանքը sense comfort-ով լցնելու համար։ Ոնց սկսեցի վարել։ Instagram շատ ավելի ուշ եմ սկսել վարել, սկզբում TikTok եմ վարել, որովհետև TikTok-ը համարում էի ավելի թեթև հարթակ, որտեղ ավելի շատ են նայում, ավելի շուտ են մարդիկ քեզ follow լինում, կարելի ասել, հետևում, like-ում։ Instagram-ը մի քիչ այդ առումով ավելի դժվար էր։ Սկսել եմ TikTok-ից ու հիմնականում զուտ երկերի տակ ինչ-որ վիդեոներ եմ արել, հետո սկսել եմ կողակցից հետ ինչ-որ վիդեոներ անել ու այդ շատ սիրվել է, չնայած մինչև հիմա տենց ինչ-որ շատ տարօրինակ մեկնաբանություններ են լինում, օրինակ, չգիտեմ, տեսքի առումով համապատասխան ենք, համապատասխան չենք։ Այդպես եմ սկսել սիրո ու սիրունի մասին իմ բլոգը։ Երբ հասկացաք, որ ձեր կոնտենտը հետաքրքրում է, այ այստեղ հետաքրքրեց ու շարունակեմ այս ուղությամբ ու իրականում TikTok-ի էջը բացել եմ շատ ավելի վաղ տարիքում, փոքր եմ եղել, բացել եմ ու ինչ որ Արուս Տիգրանյանի հիշում եմ ձայնի տակ ինչ որ վիդեոեր ծիծաղալու 3000 լայք էր հավաքել ու ես շատ ոգևորված էի, հասկացա, որ դուր է գալիս իմ դեմքում արդկանց, ես շատ ոգևորված էի, բայց ինչ-ինչ պատճառներով, քան որ դա դուր չէր գալիս իմ ընտանիքի անդամներին, ես փակեցի էջս, բայց համոզված էի, որ շարունակելու եմ այդ նույն բանով, ու նոր էջս երբ որ բացեցի, երբ հասկացա, որ դուր է գալիս առաջին վիդեոն, որ sense boom էր ու իմ համար, օրինակ, չգիտեմ, հասկացա, որ հա, արժի շարունակել, չգիտեմ, սիրո մասին խոսել, նշանակից հետ ինչ որ վիդեո էր, որտեղ ես ցույց էի տալիս, որ իմ կարծիքով ոնց պետք է լինի իսկական տղամարդը, ոչ թե հայկական ստանդարտներով տղամարդը, այդ վիդեոն շատ սիրվեց ու դրանից հետո ես հասկացա, որ պետք է խոսել այս մասին, միգուցե այս ամեն ինչը դուր է գալիս, միգուցե այս ամեն ինչը պետք է լինի, որ մարդիկ, օրինակ, չգիտեմ, իրենց կարծատիպերը, օրինակ, չգիտեմ, հայ տղայի մասին, հա, այդ քյարթու տղայի մասին կարծատիպը թողեն։ Չնայած այսինքն ասելիքով սկսեցիք ձեր բլոգը, այնպես չի, որ ուղակի սկսեցիք։ Իդեպ մեկ հավելում անեմ, ես ձեզ չեմ հետևում, բայց այսու հետ կհետևեմ, որովհետև շատ մեծ ուշադրություն եմ դարձնում որպես լրագրող, ով թեպետ այս պահին գործող լրագրող չէ, բայց ամեն դեպքում լրագրողներ նախքին չեն լինում, ուշադրություն եմ դարձնում խոսքին, եւ այստեղ ես լսեցի գրագետ խոսք, եւ ես ուզում եմ, որ այն բլոգերները, ովքեր գրագետ են խոսում, նրանք մեծ տարածում ունենան, պետք է աջակցել նման կոնտենտին, որտեղ գեղեցիկը մատուցում է գեղեցիկ հայերենով։ Միանշանակ իմ կողմից արդեն մեկ follow ունեք, որը շատ իրականում իմ համար էլ շատ կարեւոր է, այդ որ միշտ չի ստացվում իրականում sense առօրյա խոսք գեղեցիկ մատուցել, որովհետև շատ ենք լսում ժարգոնային բառը։ Մի մոդելը միանշանակ լինում, որ ինչ-որ բառ եմ ասում, որ հետո ինքս ինձ ասում, պետք չէր sense ասել, բայց փորձում եմ հնարավորինս խոսքս գեղեցիկ դասավորել։ Շնորհակալ եմ շատ, դա իմ համար շատ կարևոր է։ Ես էլ եմ շնորհակալ։ Ամեն դեպքում, տեսեք, իրականում կարևորը ոսկե միջինը պահելն է։ Բնականաբար այն մարդը, որ բլոգեր է, չի կարող այսպես ոսկեղենիկ հայերենով խոսել, եւ դա հետաքրքիր չէ։ Մանավանդ, որ այսօր մենք միտում ենք տեսնում, որ որքան իրական է պատկերը, այնքան ավելի հետաքրքիր է, եւ որքան լակոնիկ է խոսքը։ Միանշանակ, այսօր մենք տեսնում ենք, որ այդ
հաղթուկած շատ չափից դուրս գեղեցիկ իրականությունը այլևս ակտուալ չէ։ Եվ բնականաբար, բայց պետք է գտնել որքան էլ որ դա ակտուալ չէ, ոսկե միջինը միշտ դա է ակտուալ 100%։ Իսկ ինչ վերաբերում է, դու նախ սկսեցիր զրույցը այն հարցով, որ արդյոք լրագրությունը ակտուալ է։ Ես կարծում եմ դա միշտ ակտուալ է, պարզապես մեր մասնագիտության, թեպետ ես այս պահին ավել շատ մարքետինգային ոլորտում եմ և հույս ունեմ հայտնվեմ կադրում, բայց ամեն դեպքում մեր ոլորտում այսօր կարծատիպեր լրագրության վերաբերյալ շատ-շատ են։ Ցավոք սրտի, այն ինչ մարդիկ այսօր տեսնում են, ինչ-որ մի հատ խզբզած մի բան, անհասկանալի նկարով, անհասկանալի չխկլ-դխկլ, ես այդպես եմ անվանում այդ կայքերը, հավատում են, որ դա լրագրողներն են գրել և սկսում են ինչ ասես, ասել մեր խեղճ գործընկերներին, ովքեր նույնիսկ չգիտեն այդ կայքերի մասին։ Խնդրում եմ, մի ընկալեք լրագրությունը այդ ձևով, լրագրությունը դրա մասին չէ, մենք նույն ֆակուլտետում մենք սովորել եւ վստահաբար այդպես չենք սովորել, որ դա ներկայացնենք։ Իսկ լրագրությունը միշտ ակտուալ է, պարզապես եթե օրինակ տարիներ առաջ մարդիկ օրինակ ռեպորտաժը ակտուալ էր, երեկոյան 8-ին միացնեին եւ լուրերը դիտեն, այսօր միջև երեկոյան 8-ը արդեն դու 5 րոպե անց ես այդ մասին տեղեկանում եւ պարզապես այդ մոտեցումն է լրագրության հանդեպ փոխվել։ Լրագրողները հասկանում են, որ պետք է լինեն արագ, արագությունը նախկինում էլ այն արագ, բայց հիմա արդեն վարկյանների հարցը է փոխվել։ Դու չես կարող ակտուալ լինես, դու կարող ես կարողանաս հետաքրքիր ռեպորտաժ պատրաստել ավելի այսպես ընդհարցակ տարբերակով, բայց դու պետք է այդ թեկուս ինչ որ սիրողական, օրինակ ինչ որ վթար է եղել, եկեք վթարի մասին չխոսենք, ինչ որ դեպք է եղել եւ այդ պահին ռեպորտաժ կա թեկուս հեռախոսով, դու պետք է դա կարողանաս օգտագործել, այսինքն գործիքակազմն է փոխվել, բայց լրագրությունը միշտ է ակտուալ, որովհետեւ ամեն դեպքում ինֆորմացիա ստանալը միևնույն է կենսական է։ Լիլ համաձայն ես ինձ հետ, որ լրագրողները շատ հաճախ չեն դառնում բլոգեր, չի ստացվում պարզապես, կարծրատիպեր կան, որ չի ստացվում։ Դու որ եղել ես պրոֆեսիոնալ լրագրող ես եւ առաջինն ես սկսել աստղերի հետ հարցազրույց, որը հայտնի է բոլորին, երբեւե չես ձգտել լինել բլոգեր։ Իդեպ շատ շնորհակալ եմ դիտարկման համար, որ նշեցիր, որ առաջինն եմ եղել, իսկապես համեստությունը մի կողմ եմ դնում եւ իսկապես ես առաջինն էի ու մոտ իրենց սիրտն էին բացում, որովհետեւ հիմա սիրտը բացելը դարձել է շատ ակտուալ։ Բոլորը հասկանում են, որ երբ որ դու պատմում ես, օրինակ դու աղքատ մանկություն ես ունեցել, դա շատ ավելի հետաքրքիր է, քան օրինակ երբ որ դու արթուկած կոկիկ իրականություն ես ներկայացնում։ Բայց չգիտես ինչու կամիտում մոռանալու անցյալը, որ նման հաղորդումներ եղել են, ովքեր որոնք ունեցել են մեզ դիտում եւ մարդիկ իսկապես գալիս էին, մի կողմ էին դնում բոլոր կարծատիպեր եւ իրենց սիրտը բացում էին։ Պարզապես ցավոք սրտի ունեմ գործընկերներ, որ դա ցանկանում եմ մոռանալ։ Բայց ինչևէ, լրագրողները ես կարծում եմ, որ այսօր իրականում բլոգինգը կարող է ցանկացած փուլել, ներխուժել։ Պարզապես, տեսեք, ես ունեմ զբաղվածություն, ես կուզեի ավելի շատ լինեի նաև որպես բլոգեր, այսինքն ավելի կանոնավոր կերպով, բայց ես հասկանում եմ, որ այն մի շարք նախագծերը, որոնցում ես ներգրավված եմ, այն մի շարք աշխատանքները, որոնք ես ամեն օր կատարում եմ, այդ թվում նաև մյուսների էջերը առաջ մղելու համար, ես չեմ հասցնում իմ էջում կանոնավոր կերպով աշխատել, եւ այստեղ ինձ թվում է բոլոր բլոգերների այսպես ինձ կհասկանան եւ կընդունեն, շատ կուրախանան այս մտքի համար, պետք չէ մտածել, որ բլոգինգը շատ հեշտ աշխատանք է, շատ դժվար է անդադար քո կյանքը ցույց տալ։ Ես անկեղծ կնեմ, ես բլոգեր չեմ, բայց ես եղել եմ շրջան, որ ուզել եմ նկարի տակ բավական անկեղծ գրառում անեմ եւ հետո հասկացել եմ, որ չեմ կարողանում։ Դա էլ է համարձակություն պահանջում եւ ի վերջո դժվար է ցուցադրել 24 ժամ տարբերակով կյանքդ կամ գոնե կյանքի իմիտացիան։ Դրա համար պետք է ասենք, որ այսպես մեծ հարգանք այն լրագրող բլոգերներին, ովքեր դա կարողանում են անել։ Չեմ կարծում, որ լրագրողները չեն կարող, պարզապես այնպես է ստացվում, երբ որ դու այլ մասնագիտություն ունես, մի քիչ դժվարանում ես, թե չէ կարծում եմ, որ լրագրողները լավ էլ կարող են բլոգեր լինել։ Ես իմ անունից խոսեմ, քանի որ արդեն ի սկզբանե ճանաչվել եմ որպես լրագրող, ես ինքս չեմ կարող այն կոնտենտը ստեղծել, որը մարդկանց մոտ, այսինքն կշեղի իմ կերպարից։ Կլինի, չի համաձայն եմ ձեր հետ։ Հա, ասեք։ Այնքան սիրուն են լրագրողների բլոգերը։ Հա։ Շատ եմ հավանում, շատ քիչ լրագրողների բլոգ եմ տեսնում։ Օրինակ, իրենք քիչ լրագրող են, ես անուններով չեմ ֆիքսում մարդկանց, շատ ված բան է այդ իրականում։ Տեսել եմ մի քանի ռուս բլոգերների մոտ այդ շատ տարածված է։ Իրանք հնարավոր նույնիսկ լրագրող չեն, բայց խոսքը, դիրքը, իրանք
վիդեոյի ֆորմատը լրագրական է, այսինքն այնքան սիրուն է այդ, երբ որ ներկայացնում են 30 վայրկյան վիդեոյի մեջ, չգիտեմ, մի քանի փաստ, մի քանի կարևոր դեպք է տալվա ու այդ անում են օրինակ շատ որակով, քանի որ հիմա երկու բան կա, որ մարդկանց սենց միանգամից որակ կամ որակն է բռնում աչքը, որ միանգամից ուզում ես հետևել, կամ հակառակը, կամ հակառակը, ինչ որ սենց այդ վորակով բլոգերները, որ հա բլոգեր լրագրող, այնքան սիրուն է այդ ամեն ինչ իրար հետ համատեղել, համաձայնեմ շատ բարդ է։ Մանավանդ երբ որ դու աշխատում ես ուրիշ ոլորտում, գրեթե անհնար է ժամանակ։ Շատ դժվար է դրա համար։ Այն ցայ կարծե ուզում տալ դուք, հա բլոգինգից դուրս, եթե կարելի է իմանալ ինչ ոլորտում եք ու ինչպես եք այդ թեթև կոնտենտը ստեղծում։ Իրականում այս պահին դուրս եմ եկել աշխատանքիցս, նու փորձում եմ ինչ-որ մի ձև գնալ միայն բլոգինգին կամ նրան ինչ-որ երազել եմ միշտ։ Աշխատել եմ վաճառքի ոլորտում, ոչ մեկի համար գաղտնիք չի միշտ իմ բլոգում ասել, եմ աշխատել եմ Թայմում եւ Պանդորայում, նոր եմ դուրս եկել այդտեղից ու շատ դժվար է, երբ որ դու 12 ժամ լինում ես օրինակ գործի տեղը ու հետո ունենալու ես մի հատ ազատ օր, այդ մի հատ ազատ օրվա մեջ համատեղել ամեն ինչ, վիդեո նկարել, սթորի անել, հարազատների հետ ժամանակ անցնել, շատ դժվար է։ Ու գտնել այդ ոսկե միջին ավելի դժվար է, որ ոչ միայն օրը տրամադրես մենակ աշխատանքիդ, այսինքն ես հիմա բլոգիս վերաբերվում եմ որպես աշխատանք, որով ու նոր եմ սկսել վերաբերվել որպես աշխատանք, որովհետև ոչ միայն այդ զուտ հարթակեն, որ ես շփվում եմ այն մարդկանց հետ, որ ինձ հետևում են, ու ինձ շատ հաճելի էր։ Իրականում կարող եմ մի քիչ տարօրինակ հնչի այդ, բայց ես բլոգը սկսել եմ, որովհետև ես սիրում եմ շփվել մարդկանց հետ։ Ինձ հաճելի է, երբ որ ինչ-որ աղջիկ մտնում նայում այն վիդեոն, գրում է «ան դու ինձ այնքան ես մոտիվացնում», քո վիդեոն նայելուց հետո ես գնացի հակայիմ շորտիկը, որ 2 տարի չէի հակել։ Իսկ թևաթափ չեք լինում, օրինակ երբ որ ես հաղորդում եի վարում, սկզբնական շրջանում ես հասկանում եմ, որ մարդիկ պարզապես վատ մեկնաբանություններ գրելու սիրահար են, որովհետև ինչու եմ ասում, հիմա միգուցե մարդիկ ասեմ, բայց միգուցե մարդիկ իսկապես այդ կարծիքն ունեն, բայց չէ, եթե շարունակում էին նայել, ուրեմն նշանակում է իրենց հաղորդումը դուր էր գալիս։ Ինչև է սկզբնական շրջանում շատ ծանր էի տանում այդ բոլոր մեկնաբանությունները, բայց հետո, երբ որ ես նույնիսկ դրանք ջնջելու հնարավորություն ունեի, անկեղծ եմ ասում, ես մոռանում էի ջնջել այդ վատ մեկնաբանությունները, մոռանում էի, ասեմ ավելին, ալարում էի կարդալ։ Այդքան մեկ էր, եւ հիմա երբ կարծում եմ, որ եթերում կլինեմ, եւ նույնը ինձ դա ընդհանրապես, նույնիսկ այն միտքը, որ հիմա այն տայներին, երբ որ ես էի աշխատում, համացանցը նոր-նոր են, ու այդքան հին չեմ ես, եւ այդքան հին բանի մասին չեմ խոսում, բայց ամեն դեպքում համացանցը այսքան ակտուալ չէր, ոնց որ հիմա, հիմա բոլորը, ամեն երկրորդ երրորդը փորձում է բլոգեր դառնալ, եւ ես հիմա պատկերացնում եմ, որ վատ մեկնաբանություններ են լինելու, եւ ես սիրով սպասում եմ դրանց։ Այդ փուլը վստահ եմ դուք եք ունեցել։ Այդ փուլը իմ մոտ մի քիչ ուշ սկսեց։ Նախ իմ վատ մեկնաբանությունները միշտ լինում են իմ կառուցվածքի մասին, ինչից ես էլ չեմ ամաչում։ Սրանից մոտ 4 տարի առաջ, երբ ես բլոգս դեռ չէի վարում, լրիվ անկեղծ հիմա կասեմ, ինչի չեմ ասում, օրինակ, չգիտեմ, TikTok-ում, չեմ ասում Instagram-ում, չեմ ասել, լրիվ անկեղծ կասեմ, ես 30 կիլոգրամ քիչ եմ աղել, աղել եմ շատ ավելի սիրուն կառուցվածքով, բայց աղել եմ այնքան վատ ինքնագնահատականով, այնքան վատ վիճակում, որ մտածում ես, ասում ես, ո՞նց է այդ հնարավոր։ Ու լիքը ստրեսերի արդյունքում ես 30 կիլոգրամ ավել եմ հիմա, բայց այդ ինձ չի խանգարում սիրել ինձ, այդ չի խանգարում ինձ լինել այն Աննան, որ ես կամ, այն Անուկը, որին սիրում են։ Ու հայերի մեջ իրականում շատ-շատ տարածված է այդ կարծրատիպը, որ եթե դու չես համապատասխում իր իդեալին, ինքը կարա քեզ վիրավորի։ Բայց այդ վիրավորանքներից զատ, ես չեմ կարա այդ չնշեմ, այդ շատ կարևոր է։ Իմ վիդեոների մեջ, որտեղ ես երևում ոտքից գլուխ, շատ վատ կոմենտներ կան, բայց այդ վատ կոմենտին հակառակ 10 լավը կա։ Այդ վատ կոմենտ գրողին ես չեմ հասցնում ասեմ, հարգելի, այտենց չի կարելի։ Այնքան մարդ է գրում, որ այտենց չի կարելի, այնքան մարդ է իմ փոխարեն, իմ տնացիների փոխարեն զանգում իրան գնում, այդ ամեն ինչ այնքան սիրուն է, երբ որ մարդիկ հասկանում են, որ քեզ ուզում են պաշտպանեն, որովհետև դու իրանցից մեկն ես։ Ես ասում եմ, հիմա մարդիկ ինձ ասում են, Աննա ջան, դու չես հասկանում, որ քո կառուցվածքը օրինակ սենց է, խի՞ ես վիդեո գցում։ Որովհետև ես հասկանում եմ, որ ամեն երրորդ աղջիկը Հայաստանում ունի այն խնդիրը, խնդիր անվանենք դրան, ես չեմ ամաչում այդ բառից, որն ունեմ ես, ու այդ կառուցվածքը ունի, որն ունեմ ես, ու այդ աղջիկները կան աղջիկներ, որ զուտ տնից դուրս չեն գալիս,
տարիներով տնից դուրս չեն գալիս, որովհետև կարող է դրսում տեսնել իրենց հարևանին, ասի, «Էս ոնց էս չաղացել, հա, լավ եմ արել չաղացել»։ Մոտիվացիոն արդյունք է։ Մեր ամենաանտակտ հարցերի շարքից է դա։ Մարդիկ չեն մտածում, ոնց եղավ, որ էս աղջիկը 2 տարում 30 կիլո չաղացել։ Բայց ես կարծում եմ, որ մարդիկ նույնիսկ չպետք է դրա մասին մտածեն։ Չեն մտածեն, որ դա դիմացինի գործն է։ Չեն կարող։ Եվ եթե նույնիսկ մտածում են, այդքանով սահմանափակվում։ Գիտեք ինչ են իրենք ասում, երբ որ դու ասում ես, «Խես, դու այդ մասին մտածում ու տենց ասում»։ Գրում sense comment, ասում են, «Դու վիդեո ես գցել, գցել ես voice comment գրեմ»։ Եթե դու վիդեո ես գցել, դու պիտի պատրաստ լինես, որ ես comment-ը գրելու եմ։ Ու դու այդ պոին ոնց ես կամ ասես, «Դու վիդեո ես գցել, որտեղ ինքը իրավունք ունի comment գրի»։ Որևէ մեկը չի ասում, որ նրանք իրավունք չունեն։ Սա զուտ ներքին էթիկային է վերաբերում, թեպետ իհարկե իրավունքի մասին չեն խոսում նրանք էթիկային։ Հա, բայց իհարկե մենք հասկանում ենք, որ այսօր ապրում ենք այն ժամանակաշրջանում, իդեպ մենք դեռ նախքան զրույցը սկսել, ա խոսում ենք այդ մասին, որ մեզ թվում է թե հայկական իրականությունը այդպես, բայց ես շատ եմ սիրում ռուսական ալիքներին հետևել ու այնտեղ պատկերը շատ ավելի վատ է եւ այդ body shaming ասվածներ կա ամեն ինչին են կարողանում այսպես բարեր կպցնել եւ հասկանում ես որ չէ մերոնք դեռ ավելի լավ են այդ առումով էլի ուղղակի այնտեղ մարդիկ շատ են ու ոնց որ ոնց ասեմ քանի որ շատ են համ վատն է շատ համ լավն է շատ ու ոնց որ դու չես կարող կենտրոնանալ քեզ որը պետքա դրա վրա կենտրոնանալ դու այսինքն եթե դու լավն ես ուզում տեսնես դու մենակ լավն ես տեսնում կարևորը քիչ է մեր վատը շատ է երևում ընդամենը օրինակ անուկը կոնտենտը ստեղծել է ինքը ներկայացնելով իրեն ոչ թե հանելով ներքին ընտանեկան ներքին խոհանոցը բոլորին ցուցադրելով ընտանեկան ներքին խոհանոցը կարող եմ այդպես Օրինակ շատեր մտածում են, որ ես ցույց եմ տալիս իմ ներքին խոհանոցը, երբ որ ես օրինակ ինչ-որ վիդեոներ եմ գցում իմ գողացի հետ։ Չեմ գցում ինչ-որ տենց վիդեոներ, որտեղ ցույց եմ տալիս իրականում, բայց մարդիկ ինձ գրում են. Ինչ ես օրինակի համար ցույց տալիս քո նշանակը։ Բայց ոնց կարամ ես ցույց չտամ իրան, եթե ինքը իր կյանքի անմիջական մասն է կազմում։ Չգիտեմ, մարդիկ կան իրոք կարում են, հաջողացնում են, ցույց չեն տալիս, ես չեմ կարա։ Եթե ես ինչ-որ մեկին շատ սիրում եմ, իրանից ոգե շնչվում եմ, իր հետ էս ամեն ինչը ապրում եմ, ես չեմ կարա։ Իրականում հասկանում եմ, ինչի չեն անում այդ, որովհետև եթե ես օրինակ նորմալ եմ վերաբերվում նրան, որ ինչ-որ մեկը կարամ, չգիտեմ, կոմենտից դա գրի, համապատասխան չեք, այն մեկը կարող է նստի մտածի, ոնց մենք համապատասխան չենք, ինքս էս է, ես էս եմ։ Իսկ իմ համար մեկը ուղղակի ինչ են մտածում մարդիկ, որովհետև ես այդ ամեն ինչ ոչ միայն կոմենտներում եմ տեսել, ես այդ ամեն ինչ տեսել եմ իմ բարեկամներից, հարևաններից, ու երբ որ ես այս պատասխանը այնքան եմ տվել, որ իմ ուղեղում դա արել է նորմալ, արդեն ոնց որ երբ որ այդ գրումը անծանոթ մեկը ով չի ճանաչում ձեզ, չգիտի ձեր պատմությունը, այդ նորմալ է ձեր համար։ Ես չեմ նեղում իմ անձնականը ցույց տալուց, չնայած կարող է մարդկանց համար տարօրինակ լինի, բայց չափերն էլ չեմ ուզում անցնեմ, որովհետև կարա նաև անհետաքրքիր դառնամ։ Բայց ես քիչ այլ բանի նկատի ունեի անձնականը։ Բայց ես միևնույն է նկատի ունեմ, որ միևնույն է նույնիսկ ներքին խոհանոցը հնարավոր է ցույց տալ գեղեցիկ տարբերակով, որովհետև երբեմն ես հետևում եմ բլոգերների, ովքեր խոսում են նաև որ այո, ամեն ինչ այնքան իդեալական չէ, որքան ձեզ է թվում, մենք էլ ենք ունենում վեճեր եւ հնարավոր է, չեմ ասում, մանրամասներ ներկայացնեմ, բայց ամեն դեպքում այսպես հպանցիկ ասեմ, թե մոտավորապես ինչ վեճ են ունեցել։ Ինձ թվում է դա նորմալ է, այսինքն ամեն ինչ ճիշտ մատուցման մեջ է։ Պարզապես ես կուզեմ իսկապես լրագրողներն էլ այդ թվում, ովքեր կիրթ են, նաև զբաղվում են բլոգինգով, թեպետ հասկանում ենք, որ ժամանակը իսկապես չի ներում, բայց որքան շատ լինեն լավ ու հետաքրքիր մարդիկ, ովքեր նաև բլոգերությամբ են զբաղվում, նույնիսկ ոչ ինչ որ ակնկալիքով, որ վայ վաղը մյուսօր պետք է համագործակցություններ ունենան, պարզապես լավ կոնտենտի համար, որովհետև հասկանում ենք, որ որքան երիտասարդներ են հետևում, այդքան ավելի լավ։ Ես կուզեմ քո բլոգն էլ տեսնեմ ավելի ակտիվ, որովհետև հաստատ լավ ու կիրթ խոսքի կարիք կա միշտ։ Սակայն շատ հաճախ, եթե իմ բլոգ լիստը նայեք, այնքան շատ բլոգերների ունեմ ուղակի բլոգած, որովհետև ես իրենց նույնիսկ բլոգեր չեմ համարում, եթե մարդիկ ուղակի այսպես ոչ ցենզուրայից դուրս բառապաշար են օգտագործում եւ հիմնականում իրենց կոնտենտով աշխատում են մարդկանց դեգրադացման վրա, ոչ թե օրինակ եթե ես նայեմ Մանուկի էջը, թեթևանում եմ թեթևի մինցքում, լուսավոր ինչ որ արևային ինչ որ բան է բերում, մնացածի էջերից ես վատանում եմ, որ հասկանում եմ, թե սա ուղակի դառնում է մեր հանրության դեմքը, դրա մասով։ Ու դառնում է սովորական։ Հա, իհարկե շատ վատ է, բայց այստեղ մենք միշտ ունենք ընտրություն։ Ես
քո մտածումը ինձ համար շատ առողջ է։ Չես հավանում տվել բլոգերին, դու գտել ես քո տարբերակը, բլոգում ես եւ վերջ։ Ոչ թե մտնում ես իրեջ անդադար կամ ուղարկում ես անդադար ընկերներիդ եւ այդ ձեւով նաեւ նպաստում որպես եւ այդ ձեւով էլ նպաստում որպես այդ տեսահոլովակը ռիլը ավելի շատ դիտում ունենա, պարզապես բլոկում ես։ Ես կարծում եմ, եթե այս մոտեցումը ավելի հաճախ ունենան մարդիկ, նման բլոգերները այդքան մեծ լսարան ի վերջո չեն ունենա, որովհետեւ մենք տեսնում ենք նման բլոգերների դեպքում անդադ, երբ որ ես միշտ նայում եմ, թե որքան մարդ է միմյանց ուղարկել եւ հասկանում եմ, որ չէ, պատկերը երբեմն շատ վատ է, որ նաև գիտակցում եմ, թե ինչու են դա ուղարկել, որտեւ բայց միևնույն է, այսինքն այս դեպքում եկեք, եթե չեն հավանում, եթե ուղարկելը ուրեմն նայում է, ուրեմն հետևում է արդեն։ Իրականում ես հենց Instagram-ի էջը բացելու օրն եմ հիշում, մի քանի հոգու միանգամից նույն վարկյանին գտել եմ ու բլոկ եմ արել, որովհետև այդ նույն մարդկանց ես TikTok-ում էի բլոկ արել։ Ես ձեր ասածի պես իրենց չեմ համարում բլոգեր, այսինքն չէ, բլոգերների մասին չի խոսքը, կան մարդիկ, որ աշխատում են կներեք բարի համար տրեշի վրա։ Տրեշ վիդեոյա մարդիկ տեսնում են, ահավոր է, ուղարկում են իրար, ասում են՝ նայի ինչ ահավոր է։ Այդ ահավոր մարդկանց, որ իրոք շատ-շատ են այս պահին, կամ մեր մեջ երևում են, որովհետև մենք քիչ ենք էլի եմ ասում, ես ինքս չեմ համարում բլոգեր, որովհետև իրանք զուտ մարդիկ են, ովքեր իրենց դուր է գալիս այդ ամենը ցույց են տալիս, բայց կամ այդ մասը, որ այդ մասային էլ է դուր գալիս։ Եթե դու այդ մասային մի մասը չես կազմում, հա, բլոգել առաջանցները շատ ճիշտ է։ Ավելի առողջ մոտեցում է կարող։ Իհարկե, բայց կան բլոգերներ, որ հա, իրենք բլոգեր են, իրենք այնպես լսարան ունեն մեծ։ Քեզ չեն, քո մասին չեն, քո աուրայի հետ չեն համապատասխանում, չնայած իրենք իրենց ձևով են լավը։ Ես այնց չէի հետևում մինչև այս վերջերս։ Հիմա փորձում հնարավորինս շատ բլոգերների հետևել, որովհետև ինձ հետաքրքիր է մարդկանց ինչն է հետաքրքիր։ Ես ուզում եմ հասկանալ մարդիկ ինչին են հետևում, հա, մեր ազգի ինչին է հետևում։ Բայց այդ դեպքում մտավախություն չկա, որ ձերը չեք գտնի, որովհետև այնինչի համար հետևում են օրինակ X բլոգերին, միգուցե ձեր պարագայում դա չաշխատի։ Երբ որ շատ ես հետևում, միգուցե չկարողանաս գտնել ինչին են հետևում, որովհետև ես գիտեմ իմ մարդիկ ինձ ինչի են հետևում, ինձ այդ ամեն օր ամեն պահի գրում են։ Չնայած իմ բլոգը արդեն փոքրիկ է, հա, դեռ շատ մեծ չի, բայց ամեն վարկյան աճելու։ Ամեն վարկյան գրում են, օրինակ, ես քեզ հետևում եմ սրա համար։ Որքան հետևորդ ունեք այս պահին։ TikTok-ում ունեմ 12000 հետևորդ, ինչը TikTok-ի համար քիչ է, շատ չի, ես դա գիտակցում եմ։ Instagram-ում մոտ 6700, եթե չեմ սխալվում։ Այդ դեպքում ես էլ եմ բլոգեր, որովհետև ես էլ մոտ 10000 հետևորդ ունեմ։ Եթե դուք վարում եք ձեր բլոգը, եթե դուք ձեր բլոգում ինչ-որ բան եք ասում, իհարկե բլոգեր։ Ես պարզապես կանոնավոր կերպով չեմ անում, բայց երբեմն հասկանում եմ, որ շատ կուզենայի նաև մարդկանց ներկայացնել իմ ապրումները, այն ճանապարհը, որով անցել եմ, որովհետև մարդիկ շատ մակեր են սորեն նայում եւ մտածում են, որ ամեն ինչ հեշտ է դրվում, ուզում եմ ներկայացնեմ ինչպես է եղել, այնպես չի, որ նշում եմ, որ մեր երկրի թիվ 1 հաջողակ մարդն եմ, բայց ամեն դեպքում հաստատ պատմություն ունեմ, որով կցանկանայի իսկվել, եւ հաստատ եղել են դեպքեր, երբ ես էլ եմ հուսահատվել, եւ մոտիվացիոն պատմություն հաստատ կլինի, բայց կրկնում եմ, ժամանակս չներում, բայց կարծում եմ, ես այդ սխալն էլ կուղեմ եւ առաջիկայում կփորձեմ ներկայացնել, որովհետեւ կարծում եմ նախկինում լրագրող լինելս ամեն դեպքում այդ սերը կա գրելու հանդեպ։ Միշտ երբ որ դու կարողանում ես գեղեցիկ ձևով շարադրել մտքերդ, հետաքրքիր է լինում նաև լսարանին։ Ես կարծում եմ, ոչ թե պետք է անեք, այլ շատ մեծ կարիք կա իրականում դրա, որովհետև այսօր Instagram-ը մանավանդ շատ հայտնի է իդեալական նկարի սոց հարթակ, իսկ դա ճիշտ չի։ Ես ինքս փորձում իդեալական չանեմ ոչ մի վիդեո, ես չեմ ընկնում իդեալականի հետևից, որովհետև մարդիկ մտածում են, իրա մոտ ամեն ինչ իդեալական է, խի մոտ իդեալական չի։ Ու օրինակ, եթե դուք պատմեք ձեր անցած դժվարությունների մասին, ու ես իմ մասն եմ ասում, նայեմ այդ, ես կասեմ, ինքը կարացել է, ես էլ կարամ։ Ու այդ շատ պետք է։ Իրականում մոտիվացնող վիդեոները մեզ շատ-շատ պետք է, որովհետև շատ կա հումորային, շատ կա ինչ-որ sense զուտ lifestyle, բայց մոտիվացնող շատ քիչ ունենք։ Ու այդ շատ պետք է։ Հումորը, ես իհարկե ես էլ եմ սիրում հումոր, բայց մեզ մոտ շատ է գերակշռում, երբեմն նույնիսկ չափից շատ է բլոգինգում, երբեմն օրինակ ինձ դա արդեն կամաց-կամաց կան դառնում։ Հիմնականում էլ էս կոնտենտը ստեղծում եւ այսինքն նույն 60-ական լինում է, որ 60-ական 70-ականների այդ
հումորի բանն է, չէ՞, այսինքն թխած տարբերակն է, շատ վատ ձևով, որ մտածում ես բոլորն է կարող են դա անել, բայց ախր հարցը նրան է, որ այդ մարդն է անում։ Այսինքն բոլորս ունենք այս հեռախոսը, ես ասում եմ, «Բայց ես է կարող եմ դա անել»։ Բայց հենց այդ մարդն է անում, չէ՞, ինքը ուրեմն ունի ինչ որ վաստակն է։ Ես նշանակ, ինչ շատ է գալիս հումորային բլոգերներ, որովհետև ես որ նայում եմ հումորով բլոգերի, ասում, «Վաո, ես չեմ կարա այդպես վիդեո նկարեմ»։ Չէ, մենք իսկապես լավ հումորով բլոգերներ ունենք, հումորային բլոգերներ։ Որ ես նայում եմ իր ամեն մի գովազդի մեջ հումորներ կա, ուզում ես մի հատ էլ նայես, ուզում ես մի հատ էլ նայես, ուղարկես այն մեկն էլ տեսնի, որովհետև ինքը ասում է, «Բան, որ ես քեզ հարազատ եմ քո առօրյայից է»։ Ու հումորի հումորով բլոգ անելը հետ այդքան է հեշտ չի։ Ու թաքնված գովազդանելը հեշտ չի։ Իհարկե, միանշանակ կարող եմ։ Իդեպ ես ասեմ առհասարակ այն մասնագիտությունները, որոնք այսպես ճակերտների մեջ շոշափելի չեն, միշտ մարդկանց թվում է, որ դրանք շատ հեշտ են։ Օրինակ, երբ որ ասում ես, որ այս բլոգերին այսքան վճարել ես, որպեսզի գովազդի այսինչ բանը, ասում են, «Վայ, մենք էլ բլոգերներ ենք», բայց դա հեշտ չի։ Կամ օրինակ, երբ որ ես հաղորդում եմ վարում եւ որևէ մեկը չէր գիտակցում, թե ես որքան շատ էի պատրաստվում այդ հաղորդմանը, չգիտեմ, մի քանի օր կարդում էի բոլոր հնարավոր հարցազրույցները, դիտում էի բոլոր հարցազրույցները, այսինքն ես տվյալ մարդը ինձ համար շոշափելի էր, բայց երբ որ ես մոտավորապես 30 րոպե խոսում եմ եւ նա է սիրտն էր բացում, մարդկանց ասում են, «Հա, լավ, ինչ ես արել, ի՞նչ եք խոսում»։ Այդքան կարևոր նո, ինչ որ կարևոր պահի պիտի կպնես մարդու սրտում։ Այդպես որ միակը չէր լինի կարող։ Բայց մարդի լրագրող, բայց ես հասկացա, որ ես հասկացա, որ ես պատրաստ չեմ դրան։ Ես մի օր վաճառքի ոլորտում եմ աշխատում, առաջին խանութում երբ աշխատում էի, մի կնոջ էի սպասարկում, ասեց, «Ինչ ես ուզում դառնալ»։ Այսպես շատ եմ ուզում լրագրող լինեմ, չեմ ընդունվել իմ ուզած ինստիտուտը, ասեց, «Քեզ այդ պետք չի»։ Ասեց, նայեցի իրան, ասեց, «Ինչի»։ Ու ինքս սկսեց պատմել, ինչքան դժվար է եղել իր համար, ու ինչքան դժվար է հիմա, երբ որ ինքը մենակ գործին է դրված։ Ասեց, մտածեցի ու հասկացա, որ իրոք դժվար է։ Ու դրանից հետո սկսեցի ավելի շատ նայել լրագրողներ ու հասկացա, որ ես չեմ կարա։ Չէ, իսկապես շատ լավ բան բացահայտվեց, որ բլոգերը կարող է լինել լրագրող, թե չէ, մենք հակառակն ենք ասում լրագրություն, թե բլոգերը կարող է լինել լրագրող։ Ես կարծում եմ կարող է։ Դե ոչ բոլ, եթե ուզում ա, եթե իրոք իրան այդ պետք ա, եթե իրա ցանկությունն ա, բազմապես լրագրության մի կողմն է միշտ երևում ինչ-որ կոնտենտ ստեղծելով, բայց եթե հետաքնական նյութ ես պատրաստում կամ ախր լրագրությունը միայն մասնագիտական կրթությունը, իհարկե կրթությունը պետք ա, ինքը բլոգեր ա, բայց ինքը պետք ա կրթվի դրա համար։ Գիտեք, մեծ աշխատանք է միայն պետք, թեպետ մենք ունենք ոլորտում մարդիկ, ովքեր կրթությամբ լրագրող չեն, բայց ես ամեն դեպքում կարծում եմ, որ կրթությունը միշտ առավելություն է։ Բլոգերը կարող է ժամանցային լրագրող։ Մենք ինչպես է լինում, երբ աշխատում ենք սովորական առավոտյան ծրագրերում, հետո հասկանում ենք, որ մեր տարիքը արդեն դրա մասին չէ, մենք պիտի անցնենք այլ ավելի բարձր level, մենք թողնում ենք դա։ Այստեղ մի դիտարկում ունեմ շատ կարևոր։ Դեսես ասում ես, որ բլոգերը կարող է լինել ժամանցային, ու մենք մտածում ենք, հա, ժամանցայինը թեթև մի բան է, բայց ոչ, ես այս պահին տեսնում եմ բլոգերների, ովքեր ունեն պոդքասթ, ահա, եւ երևում է, որ նրանք բոբիկ են, որովհետեւ ընդհանրապես հեռու են լրագրությունից։ Բայց ես նույնիսկ այդ պոդքասթներն են դուր գալիս, ես այնքան եմ ուրախանում, որ հայկական պոդքասթ եմ տեսնում։ Բայց միևնույն է, պոդքասթն էլ պետք է բոբիկ են, գիտելիքները բոբիկ է, երևում է, որ մարդը ամեն դեպքում։ Իսկ հյուրերը հետաքրքիր չեն։ Չէ, հյուրերը այն հյուրերն են, ցավոք սրտի մեջ շուկան փոքր է, եւ մենք հյուրերը գրեթե ամենտեղ նույնն են լինում, այսինքն նույն հյուրերը լինում են, այս մի հաղորդման հետո, այս մյուս հաղորդմանը, որովհետեւ մենք այնպես չի, որ մեծ երկիր ենք եւ շատ ընտրություն ունենք մարդկանց։ Ես պնդում եմ, որ ամեն դեպքում, եթե բլոգերը որոշել է զբաղվել լրագրությամբ, ապա նա պետք է շատ աշխատի ինքնակրթվելու վրա, խոսքի վրա, գրքեր կարդա, անընդհատ ինչ որ ուսումնասիրի, որովհետև հակառակ դեպքում, երբ որ վարում ես, երևում է, որ դու բոբիկ ես, թողներ են ինձ բոլորը։ Ես կամ այն մարդիկ, ովքեր վարում են, ամեն դեպքում դա այդպես է, երևում է, որ նրանք ոլորտի չեն։ Իրանք լրագրող չեն, իրանք բլոգեր են, իրանք են, իրանք անում են այն, ինչ կարում են։ Երբ որ իրանք կանեն 1, 2, 3 հաղորդում, արդեն 4-ը կանեն մի քիչ ավելի նման, մի քիչ ավելի ինձ համոզված եմ, երբ որ նայում են իրանք իրենց արած պոդքասթը, իրանք գիտեն, ինչը ստեղ քիչ ասացին, ինչը ստեղ շատ ասացին։
ու հաստատ ժամանակի ընթացքում այդ ամեն ինչը կուղվի։ Հենց ոնց որ ցանկացած մասնակցության մեջ։ Իհարկե, ցանկադույնիսկ լրագրողը, երբ որ հաղորդում է, վարում ժամանակ է պետք, որպեսզի հասկանաս, որ տարբերակով վարես, որ եւ քեզ լավ զգաս, եւ դիմացինդ իրեն լավ զգա, եւ կարողանաս այսպես իրեն բացել։ Բայց միևնույն է, ես կարծում եմ ներողություն, որ ինքնակրթությունը ամենակարևոր բաններից մեկն է, որը ցավոք ոչ միշտ եմ տեսնում։ Մենք սիրում ենք այդ մասին խոսել, մարդիկ սիրում են, ես գիտեմ մարդ, ով որ վերջին գիրքը որ կարդացել էր Այբենարաններ, բայց նա այնպես էր ներկայացում, կարծես թե գրքեր է, որ կարդում է ամեն օր։ Ուրեմն սիրուն խոսք ունի։ Սիրուն խոսք ունի, սիրուն խոսք ունի։ Իմացողը հասկանում է, որ սիրուն խոսք ունի, իմացողը հասկանում է, ճանաչողը հասկանում է, որ տվյալ մարդը իսկապես ոչինչ չգիտի, բայց մենք սիրում ենք խոսել ինքնակրթության մասին, բայց բոլորը չէ, որ ինքնակրթվում են, այդ թվում նաև բլոգերները։ Դրա համար ես ամեն դեպքում իմ մասնագիտության հանդեպ ես պահանջատեր եմ, եւ ուզում եմ, եթե դուք կադրում եք եւ վարում եք հաղորդում կամ դա անունը դնենք պոդքասթ, միևնույնն է, պատրաստվեք դրան, իսկապես որ սա ուղակի խոսք չի, որքան էլ որ մենք ասում ենք, որ պարզապես խոսում ենք, պատրաստվեք, խոսքը ամենաարժեքավոր բանն է, որ մարդը ունի։ Շատ լավ, բայց ես մի հատ sense բան կասեմ։ Այսօր մեր հասարակությունը ու ավելի երիտասարդները, հա, չգիտեմ, 9-րդ դասից մինչև 12-րդ դասան հնարավոր է չդնեն, չնայեն ինչ որ լուրջ հաղորդավարի, չդնեն, չնայեն ինչ որ լուրջ պոդքասթ, օրինակ նույն Նարեկի պոդքասթները, իրենջով ես շատ եմ սիրում, բայց 9-րդ դասանց համար այդ հասկանալի չի, ինքը չի ճանաչում իրեն հետաքրքրությունը համար չի նախատեսված, բայց այն 9-րդ դասանցին, որ ուզում է միգուցե YouTube-ով ինչ որ կարևոր բանն է, ինչ որ իրան ինչ որ բան կտա, հա, կդնի, կնայի նոր բլոգերների պոդքասթները, ում սիրում է ինքը, ինչ որ բան կսովորի։ Մենք տարբեր բաների մասին ենք խոսում, ես չեմ ասում, որ նրանք, ես ողջունում եմ, եթե կադրում են, ապա թող լինեմ, բայց ասածս այն է, որ երևում է նրանց խոսքին, որ նրանք դեռ պատրաստ չեն, դա է ասածս, որ եթե արդեն կադրում եք, եթե ամեն դեպքում այդ որոշակի հմտություններն եք ուզում իմանալ, աշխատեք դեզ վրա։ Զուտ դա է ասածս։ Ես չեմ ասում, որ պարտադիր պետք է այսպես շատ կոկիկ խոսք ունենալ։ Չէ, մենք կարող ենք, նույնիսկ իմ ամենասիրելի լրագրողներից մեկը, որ այս պահին նույնպես գործող լրագրող չէ, Արտակ Ալեքսանդրյանը ասում էր, որ նորմալ է, երբ այերով են խոսում։ Իհարկե։ Դա շատ նորմալ է, բայց դրան էլ մատուցման ձև կա։ Պարզապես խնդիրը նրանում է, երբ որ օրինակ հյուրդ քեզ հակադարձող հարց է տալիս, դու կարողանաս պատասխանել։ Նաև այդտեղ է գալիս պատրաստվածության մասին, որ խոսում եք։ Իհարկե։ Ես համակարծիքի մեջ եմ, այս սերունդների բախվում է դեր ունենում։ Զրո պատրաստվածություն կա, երբ որ դու չես հասկանում, ով է հյուրը, թե դրա մասին հասկանում։ Դուք նկատի ունեք, որ իրանք չեն պատրաստվում, օրինակ իրանք։ Ես կարծում եմ, որ առհասարակ որոշակի փուլ պետք է անցնես նախքան եթերում լինելը։ Դե բայց ինչ որ մի բանից պետք է սկսել։ Բայց պետք է բոբիկ սկսել այդ ամենից։ Երբեմն։ Բայց ով ասեմ, չգիտեմ, ես այս դեպքում կարծում եմ, որ ամեն դեպքում հնարավոր է զրոյից սկսելը, ես միշտ խրախուսում եմ եւ ինքս էլ շատ հաճախ տարբեր հարթակներում զրոյից սկսում եմ, բայց երբեք չեմ փորձում այսպես, լավ, օքեյ է, ինձ տրվել է այդ շանսը, ոչ, ես անդադար աշխատում եմ, ես փորձում եմ հետևել ոլորտի լավագույններին, եւ այդ աճը իսկապես լինում է, որ թե լինում է, միշտ գրանցում եմ, եւ դա նաեւ փաստում են գործընկերներս, ովքեր շարունակաբար ինձ հետ աշխատում են։ Միևնույնն է, ես կարծում եմ, որ լրագրողներս, եթե պահանջատեր լինենք, եւ կուզեմ շատ լրագրողներ, ովքեր այս պահին ցավոք սրտի մենք միտում ունենք ինչ որ մի պահի հեռանալու կադրից, որովհետեւ այդ աշխատանքը այլևս մեզ հոգեպես չի բավարարում, կամ այլ աշխատանք են գտնում, որտեղ ավելի մեծ կարողանում ենք սցենարներ գրել, օրինակ ես սցենարների ուղղությամբ։ Հա, եւ ես կուզեմ, եւ առաջին պլանում հայտնում եմ մարդիկ, որոնք երբեմն չպետք է հայտնվեն։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ միևնույնը մեծ աշխատանք է, եւ պետք չէ մտածել, որ պոդքասթը պարզապես այսպես բլոգերես նստեցիր, խոսեցիր եւ բավական է։ Գոնը տվյալ, չգիտեմ, արդեն ոլորտից է, հյուրես կանչել, ուսումնասիրի տվյալ ոլորտը, տվյալ մարդուն, որ քո խոսքից երևա, որ ամեն ինչ առաջին անգամ չես լսում եւ ապշում, որը այդքան էլ հաճելի չէ, որ տվյալ մարդը այնինչ խոսում է, քեզ համար հասկանելի եւ շոշափելի է։
Ամեն դեպքում ողջունելի է Անուկի նման բլոգ վարելու, հա, հանգամանքը շատ ողջունելի է, որ ես հասկանում եմ, ինչի մասին եք խոսում ու ինչ որ տեղեր համակարծիք եմ, բայց ես իմ մեջ շանս եմ տալիս ամեն անգամ սխալվողին, այդ ոդկասթ անող սխալվողին, այդ նոր բան վարող սխալվողին, որովհետև ես ինքս այնքան սխալներ եմ անում, որ հետ եմ ասում եմ այս պետք չէր անել, բայց հասկանում եմ, որ այդ չանելու անելուց հետո ես նոր հասկացա, որ այդ պետք չէր անել, ու հիմա որ այնց նայում եմ, մի գուցե դուք ճիշտ եք այն առումով, որ պետքա գոնե ինչ որ մի բան անել, նոր սկսել այդ ամեն ինչը, իմ ասած այն է, որ ցանկացած պարագայում եթե դուք որոշում եք կայացրել, ապա մի արեք դա սիրողական, որոշել եք բլոգեր լինել, մի եղեք սիրողական, ես ինքս երբ ինձ ասում են, «Ահա հիմա դու բլոգեր ես», ասում եմ, «Ոչ, ես բլոգեր չեմ, որովհետև ես իմ էջը վարում եմ ոչ այնպես, ինչպես պետք է վարի բլոգերը»։ Ես անգամ չգիտեմ ինչպես վարեմ, որովհետև հաստատ գիտեմ ինչպես է։ Ես հաստատ գիտեմ, որովհետև ես անընդհատ աշխատում եմ մարդկանց հետ ու գիտեմ ինչպես պետք է առաջ էջը առաջ մղել, բայց ես ինքս դրա ժամանակը չունեմ, բայց ես կարծում եմ, որ եթե ես որոշում կայացնեմ, որ ես այո ուզում եմ նաև բլոգեր լինեմ, ապա գիտակցում եմ, որ պետք է դա անեմ ոչ սիրողական, այսինքն իմ որոշակի զբաղվածությունից հրաժարվեմ, որովհետև դա արդեն այդ ժամանակը պետք է տրամադրեմ իմ բլոգին։ Ասածս դա է, որ ցանկացած ոլորտում մի եղեք սիրողական, դա է խնդրանքս, եւ որքան էլ այս պահին գործող լրագրող չեմ, բայց իմ մեծ սերը լրագրության հանդեպ չի մարել, չի մարում, եւ դրա համար ինձ շատ ցավալի է, առհասարակ ցավալի է, երբ որ լրագրողներին են պիտակավորում, երբեմն երբ որ տվյալ մարդը առհասարակ լրագրող չէ կամ ամեն մի կայք են ասում, որ լրագրությունը եւ սարսափելի մեդիա գրագիտություն մենք չունենք, այսինքն չեն կարդում են ինֆորմացիան, չեն էլ հասկանում աղբյուրը ինչ է, եւ դեռ չեն հասկացել, դա նորմալ չէ, զուտ պարզապես կատարելագործվեք եւ մի վերաբերեք ամեն ինչին որպես սիրողական, զուտ դա է խնդրանքս, պահանջ չեմ կարող ասել, իրականում Անուկին չի վերաբերում, առհասարակ բլոգերներին է վերաբերում, դե մենք չենք կարող ասել, միգուցե օրինակ Անուկն էլ վաղավարոշի եթերում լինել, օրինակի համար, դա է մի հատ շատ հետաքրքիր բան, երբ որ ես TikTok-ս հենց այսքան նույնիսկ ակտիվ չէր, երևի տես մի տարվա բան եմ ձեզ ասում, պոդքասթներից ես շատ տպավորված, ուզում էի լինել պոդքասթում, շատ էի ուզում էի ունենալ պոդքասթ, ինչ որ վարթագույն պոդքասթ էի պատկերացնում աղջիկների հետ, որովհետև ու ինչ որ ֆեմինիստական թեմայով է այդ պոդքասթը, որովհետև իմ համար է շատ կարևոր է։ Մենակ այն գաղափարը, որ ես հասկացա, որ ես այդ այս պահին չեմ կարող լավագույն ձևով իրագործել, այսինքն լավ ձայնով, լավ որակով, ես հասկացա, որ դա պետք է լինի ձեր ասածի պես շատ սիրողական, այդ միտքը ես թողեցի ուղակի այդ միտքը, որովհետև ես հասկացա, որ ես չեմ կարող լինել այդտեղ լավ լրագրող, ես չեմ կարող լինել լավ օպերատոր ու այդ ամեն ինչ անել միայնակ, զուտ այդ միտքը ինձ ստիպեց, որ ես այդ չանեմ, չնայած այդ գաղափարը ինձ թվում էր, որ շատ լավն է, համաձայն եմ այդ պահին, պետք չի անել, օրինակ չգիտեմ, պոդկաստը հեռախոսով միգուցե նկարել հեռախոսով, ու եթե ես գիտակցում եմ, որ ես այդ պետք է նկարեմ հեռախոսով ու այդ լինելու է ճկարքի, ես այդ չեմ անի, չնայած շատ եմ ուզում, ինչն է ինձ խանգարում, որ ամեն դեպքում երբ որ ես նայում եմ, ես հասկանում եմ, որ պատրաստվածություն չկա, ես բնականաբար գիտակցում ենք, որ պոդկաստը թեթև է, այսպես հստակ զրույց չէ, բայց ամեն դեպքում այլ բան է, երբ որ դու գիտակցում ես, որ տվյալ մարդը, որ պոդկաստը վարում է, ինքը ունի բազա եւ ինքը պատրաստված է, ես դա եմ, դրա մասին է խոսքը, որ դա է ինձ նյարդայնացնում, թե չէ հակառակ դեպքում իհարկե բոլորն էլ ազատ են եւ իրավունք ունեն անելու այն ամենը, ինչ ցանկանում են, ի վերջո հանգանկային եզրակացության, որ լինի դա լրագրող թե լինի բլոգեր, պիտի անել որակյալ կոնտենտ եւ անել պրոֆեսիոնալ, այո, այո, միանշանակ համաձայն եմ, մանավանդ որ երկու այսպես աշխատանքը, մասնագիտությունը շոշափելի չէ եւ մարդիկ ամ բոլորին թվում է, որ շատ հեշտ է եւ ի՞նչ կարող են գալ եւ էջել վարել, եթերում էլ լինել, խոսել էլ, բայց իհարկե դա այդպես չէ։ Հայաստանում միակ ու առաջին գրոհե արցանց խանութն արդեն գործարկվել է, shop.grohe.am, գնիր արցան, ստացիր արձերը։